Արմեն Մակարյան 1992 թվականի հուլիս-օգոստոսին Վանաձորի մոտոհրաձգային գնդի կազմում մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանամերջ շրջանների պաշտպանական և Վահան Արծվաշեն գյուղերի ուղությամբ մղվող մարտերին։ Արծվաշենի պաշտպանության մարտում, ապահովելով գյուղի 4500 բնակիչների տարհանումը դեպի անվտանգ գոտի, զոհվել է իր 11 զինակիցների հետ։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Ճանաչենք մեր հերոսներին։